Գլենդելիք ընտրոնում կատարող ականեր վեստի դպրոց, գեղարվեստական ղեկավար և գլխավոր պարուսույց Վարդուհի Ալեքսանյան։ Վար անհատականությամբ համուտ մասնագետներ, ովքեր իրենց գիտելիքները կփոխանցեն թե փոքրերին, թե մեծերին։ Պարարվեստի սիրահարների համար հատուկ ուսումնական ծրագիր, դասական բալետ, պարահանդեսային և լատինամերիկյան պարեր, հայ ժողովրդական և աշխարհի ժողովուրդների պարեր, ազատ ոճի սիրահարների համար մի փոքր ժամանակակից պարեր, գեղարվեստական կենտրոն, գեղանկարչության, գծանկարչության, ինչպես նաև բատիկա, նկարչություն կտորի վրա։ Grand Stage Dance. Մեծ բեմերում փայլելու արվեստ։